Կայացվում է, որ Ղրղստանի Հանրապետության Եվրասիական տնտեսական միության մասին 2014 թվականի մայիսի 9-ի պայմանագրին միանալու մասին պայմանագրի անբաժանելի մաս կազմող երկու արձանագրություններին հավանություն տալը։ Դեկտեմբերի 23-ին միջև Հայաստանի Հանրապետության անդամ դառնալ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի նախագահների երեք երկրների ընկեցին պայմանագիր, որով Ղրղստանը միացավ։ Դրանից հետո արդեն մայիսի 8-ին այս տարվա կնքվեցին երկու արձանագրություններ, որոնցից առաջինը նախատեսում է Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրում և միության իրավապայմանագրային բազան կազմող միջազգային պայմանագրերում Ղրղստանի Հանրապետության Եվրասիական տնտեսական միությանը միանալու դրույթների փոփոխությունները, իսկ երկրորդ արձանագրությունը սահմանում է այդ պայմանագրի և միջազգային այլ պայմանագրերի առանձին նորմերի Ղրղստանի համար առանձին անցումային դրույթները և կիրառման պայմանները։ Հիմա մենք հավանություն ենք տալիս 33-րդ հարցով այս երկու արձանագրություններին, որոնք մայիսի 8-ին կնքվեցին, իսկ 34-րդ հարցով արդեն միանում ենք այն պայմանագրին, որը դեկտեմբերի 23-ին կնքվեց, քանի որ մենք դեկտեմբերի 29-ին կնքվեց և մենք ամսի 2-ից ենք, պետք է միանանք այդ պայմանագրին, որը երեք երկրները կնքել են։